15 թվականի մարտի 7-ին է ծնվել, ինչպես անենք, որ հերթագրենք։ Նույն կարգով հանգիստ կարող եք հերթագրել, որևէ խնդիր չկա։ Բայց մինչև սեպտեմբերն են ծնվել։ Չէ, տեսեք, այդպիսի խնդիր գոյություն չունի։ Համակարգը աշխատում է տարեկանով, այսինքն եթե երեխան ծնվել է 15 թվականի հունվարի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ը, կապ չունի որ օր է, այդ երեխային կարելի է հայտագրել, ընդունել դպրոց, որտեղ օրենքով է դա սահմանված, որ տարվա կտրվածքով, այսինքն 15 թվականին ծնված երեխաներով, ում 6-ը տարին լրանում է այս տարի մինչև դեկտեմբերի 31-ը, պետք է գնան դպրոց։ Շատ լավ։ Հաջորդ հարցը բուն գործընթացին չի վերաբերում, բայց հնչեցնեմ, չեք կարծում, որ սխալ է դեռ 6 տարեկանը չլրացած երեխային դպրոց հաճախելը, չէ՞ որ այդ տարիքում երեխայի առաջատար գործունեությունը դեռ խաղն է։ Իմ տղայի 6-ը դեկտեմբերին է լրանում, իսկ մենք սեպտեմբերից պետք է դպրոց հաճախենք։ Տեսեք, այդ հարցը շատ են տալիս, երկու կարծիքա ծնողներ էլ կան, որոնք ասում են, իմ երեխայի 6 տարին լրանում է մյուս տարի հունվարի 5-ին, իսկ իմ երեխան պատրաստ է ամբողջությամբ գնալ դպրոցում, դպրոց ինչի իրավունք չեք տալիս, որպեսզի իմ երեխան գնա դպրոց։ Այսինքն այստեղ էլի ծնողների սուբյեկտիվ պատկերացման մասին ենք խոսում, հա, երբ որ ծնողը կարծում է, որ դերևս շուտ է, որպեսզի երեխան գնա դպրոց, առաջին դասարանի ընդհանրապես ուսումնական ծրագիրը շատ թեթև ուսումնական ծրագիր է, այնտեղ հիմնականում նկարներ են մեկնաբանում վերլուծում, սովորում են ընդամենը որ գծել, հա, շատ ավելի շատ խաղային է կրթությունը, եւ այս առումով ծանրաբեռնվածությունը այնպիսին չէ, որ երեխան չի կարողանա հաղթարել, նաեւ պետք է ասեմ, որ գնահատում ընդհանրապես, հա, գնահատման համակարգով թվանշանային գնահատում չկա դրված, եւ սա օգնում է, որպեսզի երեխան ավելի ազատ լինի, ուսուցիչը ավելի կրեատիվ լինի եւ ավելի, հա, խաղային կազմակերպի, եւ ըստ էլ որևէ ծանրաբեռնվածություն որպես այդպեսին չկա, որը կխոչընդոտի երեխային գնալ դպրոց եւ ստանալ համապատասխան ուսուցում եւ կրթություն։ Բայց ասում եմ, կան ծնողներ, որոնք ասում են, դե օրինակ տեսեք, դեկտեմբերին են լրացել, ընդհանրապես 2 ամսվա տարբերություն է, հա, այսինքն 6 տարեկան է երեխան դառնում, մի ուրիշ ծնող էլ ասում է, հունվարի 6-ին է ծնվել իմ երեխան, ինչի՞ չեք թողում, ես իրեն ուղարկեմ դպրոց։ Իմ հաջորդ հարցը այդպեսին է, ասում է 2016 թվականի հունվարի 10-ին է ծնվել, այսինքն այս տարի չեն հաճախելու դպրոց։ Ոչ, չեն հաճախելու, որովհետև օրենքը սահմանել է, որ տվյալ ուսումնական տարում դպրոց կարող են ընդունվել այն երեխաները, որոնց 6 տարին լրանում է տվյալ օրացույցային տարվա մեջ, հա, այսինքն հունվարի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ը։ Նույնիսկ հունվարի 1-ին ծնված երեխան չի կարող գնալ այս տարի դպրոց։ Հաջորդ հարցը՝ երեխայի օնլայն ընդունելության պահին ինչ փաստաթղթեր պետք է մուտք անել համակարգ։ Որևէ փաստաթուղթ մուտք անել համակարգ կարիք չկա։ Ստուգման ժամանակ դուք մուտքագրում եք սոցիալական քարտերը համապատասխան համարները, բացի դրանից ձեզ անհրաժեշտ է լինելու լրացնել ընդամենը ծնողի անունը, ազգանունը եւ հեռախոսի համարը, եւ եւս մեկ անգամ լրացնել այդ սոցիալական ծառայությունի համարնիշները, որոնցով դուք արդեն ստուգում եք իրականացնել, որովե այլ փաստաթուղթ չի ներբեռնվում համակարգ։ Եվ կա նաև տեսահոլովակ, կխնդրեմ, որպիսի այդ տեսահոլովակը մեր ծնողները նայեն, որտեղ մանրամասն բացատրված է, թե ինչ գործողություններ պետք է անել։ Տեսահոլովակը կրթության նախարարության կայքում դրված է, նաև stugum.kemis.kem կայքում, եթե ծնողները մտնեն stugum անելու, այնտեղ իրենց հուշում է դրված, որ խնդրում ենք նաև դիտել այս տեսահոլովակը, որպեսզի հայտագրումը ավելի պարզ լինի, թե ինչպես է պետք իրականացնել։ Հաջորդ հարցը, եթե դպրոցում աշխատում է ոչ թե ծնողը, այլ տատիկը, 25 տարի մանկավարժական ստաժ ունի նույն դպրոցում, ապա երեխան ընդունելության ժամանակ օգտվում է առաջնահերթությունից։ Ոչ, չի օգտվում առաջնահերթությունից, առաջնահերթությունը վերաբերում է միայն ծնողներին եւ հարազատ քույր եղբայրներին։ Նախորդ տարի մենք ունեցել էինք դեպք, երբ որ փորձ էին արել